Եկեք այսօր մենք մեր միտքը գերի բռնենք Քրիստոսին հնազանդեցնելու համար, թե չէ հետևելու ենք մարմնի գործերին, թե չէ երկնային արքայություն մենք չենք ժառանգելու։ Ու միտքը մեր, գիտեք ինչի եմ նմանացնում, մեր միտքը նմանացնում եմ Եդեմի պարտեզին։ Երբ որ Աստված ասեց Ադամին, պահիր պարտեզը, ճիշտ է։ Ադամին ասեց, Եվային չասեց։ Եվ Ադամը չգիտես ինչով էր զբաղված, երբ օձը եկավ եւ խաբեց Եվային։ Ճիշտ է։ Բա Ադամ ո՞ւր էիր։ Հիմա այսօր մենք ո՞ւր ենք։ Ո՞ւր ենք, որ օձը մեկ էլ գալի խաբում է մեր մտքերը, սերմը գցում եւ սերմը աճացնում է, եւ մենք հետևում ենք դրան արդեն։ Նույն պարտեզը մեր միտքն է։ Երբ որ մենք Աստծուց հրաման ունենք պահելու, մենք պետք է պահենք մեր մտքերը անսասան։